շնորհակալություն այսօր մեջ հրավերն ընդունելու համար, այսօր ազդակ լրագրողական ակումբում հյուրընկալել ենք Հայաստան նկարիչների միության անդամներին, այդ թվում նաև Հայաստան նկարիչների միության նախագահ Սուրեն Սաֆարյանին, փոխնախագահ Լևոն Աբրահամյանին, քարտուղարներ Վահագն Գնգալստյանին, ինչպես նաև Ռոման Մաբախանյանին, վարչության անդամներ Արամ Իսաբեկյանին, Զարուհի Մուրադյանին և Անուշ Արաքելյանին, ինչպես նաև հաշվապահ Սվետլանա Մելքոնյանին, Սվետլանա Մելքոնյանին։ Նախ պարոն Սաֆարյան, խնդրում եմ ներկայացրեք, թե այս 1 տարվա ընթացքում անընդհատ խոսվում են չարաշահումներ եք բացահայտել, ինչ չարաշահումների մասին է խոսքը և ընդհանրապես ինչ փոփոխություններ կան նկարիչների միությունում, մենք այս 1 տարվա ընթացքում և դրական և բացասական լսում ենք որևէ կարծիքներ, խնդրեմ ներկայացրեք, թե այս 1 տարվա ընթացքում ինչ է տեղի ունեցել Հայաստան նկարիչների միությունում։ Շնորհակալություն։ Նախքան չարաշահումներին անցնելը կցանկանամ անդրադառնանք, թե ինչ ենք մենք արել այս տարի և դեռ տարեվերջից, որովհետև 2018 թվականի դեկտեմբերի 15-ին տեղի ունեցավ համագումարը և այդ 15 օրվա ընթացքում մենք հասցրեցինք մեր միության անդամներին 258 երեխա ստացան նվերներ, տոնածառի տոմսեր, քաղցրավենիք, նոր տարվան ընթառաջ, 25 միության անդամներ ստացան դրամական օգնություն և նկարչական տարբեր պարագաներ, և արդեն տարեսկզբից, երբ սկսեց ցուցահանդեսները, ուրեմն, ինչպես մենք խոստացել էինք համագումարի ժամանակ, 65 տարեկանից բարձր միության անդամների համար սրահները մենք տրամադրեցինք այս տարի անվճար, նաև տպագրվեցին, ուրեմն, այդ ցուցահանդեսների գովազդային պաստառներն էին անվճար տրամադրվում, անվճար ֆուրշետ էինք կազմակերպում մեր միության անդամների համար, ուրեմն տրամադրել ենք 2 միության անդամի համար դրամական օգնություն բժշկական ծախսերը հոգալու համար, կատարվել է մասնակի վերանորոգում միությանը պատկանող ստեղծագործական տանը, ուրեմն նոր սանհանգույցներ, ներկվել շենքերի ֆասադները, նոր հոսանքալարեր անցկացվել, գնել ենք նոր սառնարաններ, ջրատակացման կացաներ, լվացքի մեքենա, ամբողջովին սալիկապատվել է առաջին մասնաշենքի դիմացի ճանապարհը, ամբողջովին ուրեմն վերանորոգվել է պահակատան կտուրը, տարածքում տեղադրել ենք նոր նստարաններ, զարդարել ծաղիկներով, ուրեմն հիմնովին վերանորոգել ենք տնորենի գրասենյակը Հանգստյան տան, որովհետև շատ վատ վիճակում էր գտնվում, սենյակների շքամուտքները, հատակը վերանորոգվել է, պատուհանները, դռները ներկվել են, ամբողջովին մաքրվել և բարեկարգվել է ափը, վերանորոգել ենք տարածքի ցանկապատը, կատարել ենք շաբաթօրյակ, ուրեմն 6-րդ կետը, ուրեմն հիմնովին վերանորոգվել է միության ադմինիստրատիվ 3 գրասենյակ, կատարվել է միության 3 սրահների հարդարում, այսինքն ներկվել են պատեր, ստենդեր, քանդակի տումբաներ, մարվել է ուրեմն նախկին նախագահության սխալ կառավարման արդյունքում գոյացած 18 միլիոն դրամ պարտքը, որը գոյացել էր չվճարելու պատճառով, և շնորհակալ ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով արձագանքեց մեր խնդրանքին և լուծում տվեց այս խնդրին, ուրեմն ձեռք ենք բերել նոր գրասենյակային գույք, որովհետև վերջի 20-30 տարիների ընթացքում ձեռք չէր բերվել և շատ հայտարար վիճակ էր։ Պարբերաբար անցկացրել ենք մրցույթ վիկտորինաներ, տրամադրել ենք մրցանակներ, ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ կազմակերպել ենք 2 նախագիծ, ուրեմն դա Կոմիտաս վարդապետի և Հովհաննես Թումանյանի 150-ամյակին նվիրված մեծածավալ ցուցահանդեսներ և Արվեստ առանց սահմանների միջազգային պլեները, որը իրականացավ այս տարի մեր ստեղծագործական տանը Շորժայում, որի համար ուզում եմ մեր խորին շնորհակալությունը հայտնել նախարարությանը, որովհետև այս տարի իրոք մենք զգացինք, որ նախարարությունը մեր կողքին է և մեր
ակտիվ աշխատանքի արդյունքում կարողացանք փոխգործակցության կապեր ձեռք բերել եւ այսօր կարող ենք բարձրացնել, որ նախարարությունը անտեսել է նկարիչների միությունը կամ նմանատիպ ինչ-որ արտահայտություններ։ Հասարակած յուրահատուկ ամփոփում ստացվեց, բայց նաեւ անցնենք ի վերջո այս ամփոփումը դեռ չի վերջացել, ես կցանկանամ շարունակեմ, չէ, կետեր կան, որովհետեւ այս կետերը կետերին նախ սպասում են մեր միության անդամները եւ հանրությունը, թե ինչ է կատարվել այս տարի, եւ կցանկանամ շարունակեմ, շատ չի, բայց կասեմ։ Լավ, խնդրեմ շարունակեք։ Եվ կանդրադառնանք անպայման։ Այս դեպքում նաեւ շատ է խոսվում, որ Աղամյանի ադեմ գործ է հարուցվել, բայց նաեւ խոսում է, որ կարճվել է այդ գործը, ու գործից եմ ուզում նաեւ խոսեմ։ Գործին ես կհասնեմ, այո, ավարտեմ եւ կանցնենք դրան։ Ուրեմն կազմակերպել ենք մի շարք ցուցահանդեսներ, ինչու եմ նշում կազմակերպել ենք ցուցահանդեսներ, որովհետև հանրության մեջ կա այդ թյուր կարծիքը, որ ինչ կատարվում է միությունում, դա միությունն է կազմակերպում։ Ոչ, միությունը ունի իր ցուցահանդեսների ցանկը կազմակերպող, եւ կա նկարիչներ կամ ուրիշ նախագծեր, ովքեր գալիս են մեզ մոտ իրականացնում են իրենց նախագծերը։ Մենք ուրեմն տարեց սկզբին կազմակերպեցինք հանրապետական ցուցահանդեսը այս տարվա առաջին, որտեղ մեր մասնակիցները ուրեմն ստացան դիպլոմներ եւ մրցանակներ, լավագույնները ստացան մրցանակներ։ Քանդակի հանրապետական ցուցահանդեսը նույնպես մենք ենք կազմակերպել եւ տրվել են մասնակիցներին դիպլոմներ եւ մրցանակներ։ Երեխաների պաշտպանության նորվան նվիրված ցուցահանդես կազմակերպեցինք, որտեղ մասնակցում էին մեր միության անդամների երեխաներն ու թոռները։ Երիտասարդական ռեյտինգային ցուցահանդես, սա առաջին անգամ փորձ արեցինք եւ կարող եմ ասել հաջողվեց, ուրեմն սա այն երիտասարդների համար է կազմակերպվում այս ցուցահանդեսը, ովքեր դեռ մեր միության անդամ չեն, եւ 3 ցուցահանդես այսպիսի մասնակցելով նրանք արդեն կարողանան դիմել որպես միության անդամ դառնալու համար։ Դերություն այս ընթացքում շատացել են միության անդամները, դիմողներ եղել են։ Այո, այո, այս տարի աննախադեպ ակտիվություն էր եւ բյուրոներն ու վարչությունները շատ լուրջ ուրեմն աշխատանք տարան։ Այո, շատ-շատ, երևի 30-40-ից ավել դիմորդ կար, բայց պարզ է, որ բոլորը չանցան, ովքեր չանցան, թող համբերությամբ լցվեն, եկող տարիներին էլի դիմեն, ըստ ուրեմն կանցնեն։ Ուրեմն հստացրել է։ Հստացվել է, այո։ Չափանիշները խստացվել են այս մեր վարչության անդամների հետ, մենք բազում անգամ քննարկում ենք, թե ինչպես պետք է լինի կարգը, որ անցնեն միության շարքերը միայն լավագույնները, որ մասնագիտական պլան կան բարձր։ Ուրեմն Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ համատեղ կազմակերպել ենք 4 ցուցահանդես։ Միության բարձր օվանու ներքո իրականացվել է միջազգային սիմպոզիում Բուրականում եւ Էջմիածնում։ Միության միջազգներում եւ սրահներում անցկացրել անվտանգության տեսախցիկներ, որոնք բացակայում էին։ Վերանորոգվել է միության նախասրահը։ Հիմնվել է մասնաճյուղեր հանրապետության 3 մարզերում։ Ստացել են գրասենյակներ մեր գործունեությունը ծավալելու համար այնտեղ, որի համար շնորհակալ ենք մարզպետներին եւ հավաքապետներին։ Ուրեմն միության միջոցով միության անդամները մասնակցել են տարբեր միջազգային ցուցահանդեսների, ձեռք է բերել նոր գործընկերներ եւ իրականացրել ենք տարբեր ցուցահանդեսներ, նախագծեր, ապահովատրվելով մասնակիցներին դիպլոմներով եւ մրցանակներով։ Facebook-յան AG միջոցով շնորհավորում ենք բոլոր միության անդամների ծննդյան տարեդարձերը, լուսաբանում հանրապետության ակնառու վարպետներին, դա մեր մեծերը շարքն է։ Լուսաբանում միության անդամների ստեղծագործությունները, տեղեկացնում միջազգային մշակութային նորությունների մասին, տեղեկացնում միջազգային ցուցահանդեսներին մասնակցության համար պահանջվող հղումները, ակտիվ լուսաբանում միության գործընթացը։ Եվ նշեմ, որ տարեսկզբին մեր հետևորդների թիվը կազմում էր 3000 հոգի, այսօր արձանագրում ենք, որ մեր հետևորդների թիվը 10000-ը անցել է։
որի համար շատ շնորհակալ ենք, քանի որ այս 10,000-ը դա արդյունքն է աշխատանքի և մարդիկ հետևում են, ասեմ, որ շատ մեծ ուշադրությամբ, եթե թե նույնիսկ ինչ-որ մի տարասխալ է լինում, մի անգամից արձագանքում են, լավ ես թույլ է տալիս հասկանալ, որ մեծ ուշադրության տակ է գտնվում մեր Facebook-յան էջը, ուրեմն կազմակերպել ենք անվճար արվեստաբանական դասախոսություններ երեկոյան ժամերին, կազմակերպել երեկոյան հանդիպումներ անվանի մշակութային գործիչների հետ, բարձրացրել ենք միության աշխատողների աշխատավարձները, համագործակցության... Շատ կարևոր կետ, իդեպ։ Այո, այո, շատ կարևոր կետ, որովհետև շատ ցածր էին այդ աշխատավարձները և չէին համապատասխանում նույնիսկ նորմերի։ Ուրեմն համագործակցության արդյունքում բացել ենք նկարչական խանութ սրա, նախքին տաքսի սերվիզի տեղը, այո, զարմանալի չէ, բայց այն ժամանակ տաքսի սերվիզ էր գործում և այսօր այդ տաքսի սերվիզի փոխարեն նկարչական խանութ է, որտեղ մեր միության անդամները կարողանում են ձեռք բերել նյութեր զգալի զեղչերով։ Սերտ համագործակցում ենք Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Երևանի Պանոս Թերլեմեզյանի անվան ուսումնարանի հետ, խթանելով ուսանողների ներգրավվածությունը միության տարբեր նախագծերում։ կազմակերպում ենք բազում վարպետության դասեր հեղինակավոր վարպետների կողմից, թե միությունում և թե մասնագիտացված ուսումնական հաստատություններում։ Միության անդամներին հատկացրել ենք արվեստանոցային սենյակներ միությանը պատկանող քանդակի կոմբինատում, անվճար հիմունքներով։ Կատարվել է առաջին անգամ ֆինանսատնտեսական վերլուծություն, որի արդյունքում հայտնաբերվել են մի շարք խախտումներ և պատասխանատվության է կանչվել նախկին նախագահը, ընդնանում է նախաքննություն, ուրեմն ապահովում ենք սրահների ջերմությունը։ Կատարվել է ՀՆՄ ֆոնդի աշխատանքների հաշվառում և էլեկտրոնային գույքագրում։ Ձերք է բերվել շրջանակներ, որոնք տրամադրում ենք միության անդամներին, ցուցահանդեսներին աշխատանքները շրջանակելու համար։ Ներվել է միության անդամների կողմից նախկինից կուտակված անդամավճարների պարտքը։ Համագործակցում ենք տարբեր նկարչական խանութ սրահների հետ, որոնք պարբերաբար մեզ օգնում են, մեր կողքին են, որի համար նույնպես շնորհակալություն եմ հայտնում նրանց և միշտ այդ վարությունը անելուց հետո ասում են մեր անունը հանգարս չնշեք ոչ մի տեղ, խնդրանքը կատարում եմ, բայց բոլորը գիտեն այդ նկարչական խանութների մասին։ Կատարել ենք արկա գույքի գույքագրում։ ՀՆՄ ֆոնդը համալրվել է նոր հայաստանյան և օտարերկրյա հեղինակներով, մասնավորապես ռուս և չին հեղինակների, և նաև ՀՆԿ-ի միության կազմակերպած միջոցառման շրջանակներում Հայաստանի ազգային պատկերասրահի ֆոնդին նվիրաբերեցին Չինաստանի ժողովրդական հանրապետության անվանի քանդակագործ Վանգ Չաոյի քանդակը։ Ուրեմն վարձակալությամբ տրված տարածքների վարձավճարների բարձրացում կադաստրային արժեքներին համապատասխան։ ՀՀ օրենքի համաձայն մշակել ենք ծառայությունների մատուցման պայմանագրեր, տպագրել ենք 2 պատկերագիրք։ Այս տարի նույնպես այդ տարեվերջին մեր միության անդամներին արդեն 260 երեխա ստացան իրենց նվերները և եթե անցյալ տարի մենք 25 հոգու էին կարողացել օգնություն ցուցաբերել, նվերներ տալ, այս տարի արդեն 55 միության անդամ ստացան նկարչական պարագաներ։ Եվ Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Երևանի Պանոս Թերլեմեզյանի անվան քոլեջի և Խաչատուր Ամպովյանի անվան մանկավարժական համալսարանի լավագույն ուսանողներին ուզում էինք միջև Մամլու Ասուլիսը արդեն արած ունենք այս գործը, բայց շաբաթօրն ենք անելու, տրվելու են մրցանակներ լավագույն ուսանողներին։ Դեռևս այսքանը, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ծավալում լրագրում է, եթե հարցեր ունեն։ Մարզերի հետ համագործակցություն, նշեցիք 3 մարզեր, բայց անուններ ոնց որ չտվեցիք, մի քիչ դան Ուրեմն մարզը դա Տավուշի մարզն է, Արմավիրի մարզը և Արարատի մարզը։
Ուրեմն այդ երեք մարզում չկար գրասենյակներ, մենք հիմա հիմնել ենք և ունենք պատասխանատուններ այդ մարզերում, ովքեր արդեն համակարգում են տեղի արվեստագետների հետ փոխգործակցությունը միության հետ, և այս միացնում եմ մի մասնաճյուղը գտնվում, այս տարի հենց հիմնվելուց հետո պատասխանատու ղեկավարի արդեն կազմակերպչական ջյուրի շնորհիվ այնտեղի մեր միության անդամները կարողացան մեկնել Լիոն և ունենալ այնտեղ ցուցահանդես խմբակային։ Մեկ էլ խնդրում, աշխատավարձերը ինչքան են բարձրացել, նկարիչների միության անդամ դառնալու չափանիշները փոքր կասեք, որոնք են։ Միության չափանիշների մասին Վահագն Գալստյանը ավելի հանգամանալից կխոսի, իսկ տոկոսային առումով մեր հաշվապահը արդեն կներկայացնի քիչած։ Ուրեմն, երևի թե եթե ներկայացնում եմ, արդեն ամբողջ ֆինանսական արդյունքն է։ Հնարավոր է հակիրճ ֆունկցիա։ Իհարկե, իհարկե, ուրեմն այստեղ կատեգորիան վերցնեմ նախորդ ղեկավարություն և ներկա։ Նախորդ ղեկավարության դեպքում մուտքերը, դրամական հոսքերը, հիմնական վարձավճարներ 66.7%, 2019 թվականին ներկա ղեկավարության դեպքում 41% աճ։ Սրահների վարձակալությունը նախորդի դեպքում 7.4%, ներկա 8.2%։ Շորժը, նկարիչ Հանգստյան տան եկամուտը նախորդ ղեկավարության դեպքում ընդհանուր եկամուտների 4.1%-ն կազմում, ներկայի դեպքում 17.9%-ը։ Մշակույթի նախարարությունից ստացված միջոցառումների անցկացման դեպքում 13.4%-ը, այս դեպքում 23%։ Նվիրատվությունները նախորդ ղեկավարության դեպքում 6.7%, մեր դեպքում 6.8%։ ՅՈՒՆԵՍԿՕ անդամության դեպքում մուտքերը 0.1%, 2019 թվականին 0.7%։ Անդամավճարների աճը 1.4%, բայց այս գումարը ստացվել է ընդամենը 32 անձանցից 30-40 000 դրամներով։ Ներկա ղեկավարության դեպքում այդ աճը կազմում է 0.8%, բայց հաշվի առնենք, որ յուրաքանչյուր անձ վճարում է ընդամենը 5000 դրամ։ Ընդունելությունը նկարիչների միության անդամության շարքերը 0.05%, մեր դեպքում 0.5%։ Իսկ ելքերը, ուրեմն ամենակարևորը, հիմնականում բարձրացվել է շորժը Հանգստյան տան աշխատողների աշխատավարձները 42%-ով միանգամից։ Իսկ հիմնական սպասարկող անձնակազմը այստեղ նկարիչների միության 29.9%-ով։ Ընդհանուր աշխատավարձի ֆոնդերով նախորդ տարի 54.7% է կազմում ընդհանուր ծախսերի մեջ, մեր դեպքում 29.9%-ը, ուղղակի զուգակցությունն է թվերի։ Հողի հարկ և գույքահարկ 14.6% նախորդը, 9.9% ներկան։ Դահքը 0.5% նախորդ իշխանության դեպքում ղեկավարության, 28.7% ահռելի թիվ մեր դեպքում։ Շինարարության վրա երբեք այդպիսի ծախսեր թույլ չեն տվել, 2019 թվականին 7.5%։ Կոմունալ ծախսերը 20.5%-ից իջել են 5.6%։ Տնտեսական և գրանական ծախսերը գրենական պիտույքների 2%-ից իջել են 1.2%։ Ներկայացուցչական ծախսեր չեն եղել, մեր դեպքում 0.7%։ Վարելիքի ծախսը նախորդ ղեկավարության դեպքում ընդհանուր ծախսերի 3.5%-ից իջել է 0.9%։ Գույք նախորդ ցուցանիշներում չի եղել, այժմ ընդհանուր 4.2%։ Շորժը Հանգստյան տան համար ծախսերը 6.7% և հաշվապահական ծառայություններ նախորդ ղեկավարության դեպքում ԱՁ-ը, անունը չնշեմ, 3.3%, մեր դեպքում 3.6% ծախս աուդիտորական ծառայության համար ստիպված։ Աղբահանությունը 0.9%-ի փոխարեն 0.3%, ՅՈՒՆԵՍԿՕ-ն
նախորդ տարիներին փոխանցումներ չեն եղել, մեզ մոտ 0.2% օգնություն է ցույց տվել, 0.3% ընդհանուր ֆոնդի և կատարվել է անվտանգության համակարգի ապահովում ընդհանուր ծախսի 0.3%-ի չափ։ Գուցե ես ուշադիր չեղա աշխատավարձի բարձրացման։ Աշխատավարձը 29.9%-ով բարձրացել է, բայց նկարիչների միության սպասարկող միջին անձնակազմին։ Շորժային 40-ից ավելի։ Շորժային 42%, որտեղ այնտեղ ուղղակի քրեչաս են։ Պարոն Իսաբեկյան, որպես ակադեմիայի ռեկտոր ու նաև միության անդամ, իր փոփոխությունների մասին կուզենամ դուք խոսեք։ Շատ լավ, ես պարզապես հաճույքով լսում եմ ես երկար ցուցակը, որ իրականության է ապացնում և աննախադեպ է այն ինչ որ թվեց ուրեմն միության նախագահ Սուրեն Սարգսյանը, ես ուզում արձանագրեմ, որ մի հիանալի խումբ է հավաքվել ղեկավարություն Սուրեն Սարգսյանի և այն տղաները, որոնք որ մասնակցում են այս, ասենց ասեմ, այսօրվա ուրեմն այս աննախադեպ փոփոխությունների մեջ, պարզապես սիրում են իրենց գործը, սիրում են նկարիչներին, սիրում են նկարիչների միությունը և դրա արդյունքում մենք տեսնում ենք այնպիսի փոփոխություններ, այնպիսի գործողություններ, որոնք որ անհնար էին թվում բոլորին, մեր բոլորին անհնար էին թվում, այստեղ ասված որ նկարիչների միության անդամներ ովքեր են ուզում դառնալ կամ ինչքան քանի հոգի դիմել, քանակը չի կարող, կարևորը այն է, օրինակի համար, որ նկարիչներ կային արդեն կայացած, լավ նկարիչներ կային, որոնք որ չէին ուզում նախկին միության անդամ լինել նույնիսկ։ Իսկ հիմա բոլորը այդ դրանք, բոլորը, որոնց մենք շատ լավ ճանաչում ենք և մեր լավ կազմն ենք ազմում մեր Հայաստանը ներկայացնող ուրեմն հիմա ուրեմն դիմել են, ուզում են դառնալ, որտեղ տեսնում են այդ փոփոխությունները և ես էլ եմ տեսնում։ Ես տեսնում եմ և ողջունում եմ և շատ մեծ հույսեր ունեմ, որ այս ամենը կունենա իր շարունակությունը, այդ ենտուզիազմը չի կորի, ընդհակառակը մեր կողմից էլ պետք կարլինի խրախուսումը այս ամեն ինչին, որովհետև դեր շատ գործ կա անելու և այդ գործը իսկապես այդ տեսանք, որ և կառավարությունը դա հասկանում, և նախարարությունը հասկանում, և աջակցում են, որովհետև ընդհանրապես ընդունված կարգ է, որ գործանողին են օգնում, այլ ոչ թե որ ծախողել են այդ աշխատանքները։ Ես այդ առնվով միայն ու միայն շատ մեծ, այսպես ասեմ, միանք ինձ երիտասարդ են, բայց ես մեծ հարգանքով եմ վերաբերում մեր այս երիտասարդներին և իրանց արած գործին։ Դուք որպես փոխնախագահ հավելելու որևէ ունեք այդ ծառայության անդամ։ Ցուցակը ամբողջական էր, կարծում եմ ավելացնելու բան չկա, պարզապես ուղղակի որպես մարդ, որպես էլի միության անդամ, այսպես վերագրեմ, անելիք կա, շատ բազում խնդիրներ ունենք մեր առջև և օր առաջ այդ խնդիրները պետք է անել, աշխատել ու պարոն Իսաբեկյանը ճիշտ ասեց, կար ինչ-որ մի բան պակասում էր բոլորիս մեջ, կարծում եմ հիմա այդ վերականգնելու ժամանակն է եկել, այդ սերն է, որը արվեստի շուրջ բոլորս պետք է միախմբենք ու չնայել անձնական ինչ-որ խնդիրներով, այլ նայել մեր ընտանիքում ինչ կարևոր բաներ կա, որ պակասումա ու պետք է ավելացնել օր առաջ։ Կարծում եմ մեր թիմը, որը ձևավորվել է և մեր թիմը բազում մարդկանցով է շրջապատված, օր առաջ անելիք ունենք և իսկապես բազում շատ հրաշալի, շատ լավ գաղափարներ կան, որ կարելի է իրականացնել և իսկապես տեսնում ենք ճանապարհները իրականացնելու և օր առաջ այդ ամենը պետք է կյանքի կոչել։ Այսպիսի մի կարծիք կա վերջին շրջանում, ասում են, որ միությունները, ստեղծագործական միությունները անհրաժեշտ չեն, պիտի բոլորը փակել, ինչ կասեք այս մասին, համամիտեք, պարոն Իսաբեկյան, ինչ կասեք։ Ես ասեմ, որ կար իսկապես այդպիսի խոսակցություններ կային, երևի ես էլ եմ այդպիսի կարծիք հայտնել անցյալում, բայց հիմա արդեն երևի նախորդ խոսքից էլ երևաց, որ ընդհակառակը մենք և իմ սերնդի ուրեմն արվեստագետներ նույնպես ուրեմն տեսան, որ ամեն ինչ կարել է իսկապես փոփոխել և այսինքն լավ ավելի լավ հիմքերի վրա դնել, նոր ուժ, նոր շունչ տալ ես ամեն ինչին և հլա դեր մի բան էլ ավել, մենք օրինակի համար ես
Պարզապես հաճույքով եմ սպասում ամեն փոփոխության եւ տեսնում եմ, որ մենք հաճույքով մասնակցում ենք բոլոր միջոցառումներին։ Դա հասկանալի է, էլի, որ իսկապես կա այդ ոգևորությունը ոչ միայն երիտասարդների մոտ, այլ նաեւ մեր մոտ։ Նաեւ ուզում եմ ասեմ, որ այս ահռելի հրաշալի ցուցակը, որ Սուրենը կարդաց, այս ամեն ինչը իրականացվեց ի հեճուկ ասեմ բանի, որ կես տարի ղեկավարությունը զբաղված էր բացահայտելով այն բացերը եւ մութ գործերը, որոնք տեղի էին ունեցել միջև այդ 20 տարի։ Այսինքն պարտքեր էին կուտակված հսկայական, անհասկանալի ինչ-որ գումարներ էին, գույքահարկեր էին, չգիտեմ ինչ էին, եւ այս տղաները կես տարի զբաղված էին եւ միաժամանակ այս գործի հետ միասին, ուրեմն այսքան դրական փոփոխությունն է։ Դե պատկերացրեք, մյուս տարի մենք հույս ունենք, որ այս բացասական բաները հիմա բոլորը գնացին, ուրեմն դեպի այդ քրեական գործ, որը որ ընթացքի մեջ է, եւ կարծում եմ մյուս տարի ցուցակը կկրկնապատկվի դրական գործերի։ Միության անդամ եք։ Ես շատ վաղուց եմ միության անդամ։ Այն չարաշանների մասին ինչու նախկինում չէր բացահայտում։ Բաց խոսվում էր։ Անձամբ ես դեռ 10 տարի, 11 տարի առաջ, երբ որ երրորդ անգամ պարոն Հաղանյանը պատրաստվում էր դառնալ նախագահ, ես դուրս եմ եկել ամբիոն համագումարին, ասել եմ, որ չի կարելի այսքան երկար նստել պաշտոնի, արդեն այն էր խախտում, ի սկզբանե հենց համագումարի ժանակ, որ ինքը չէր լքում ուրեմն բեմը եւ ղեկավարում էր ժողովը եւ ամբողջը կազմակերպում էր իր ուզած, այսինքն մանիպուլյացիաներ էր անում, ինքը պետք է հաշվետվություն տա օրենքով, եւ իջներ դահլիճ, մենք ընտրեինք ժողովի նախագահ եւ որը որ վարեր համագումարը։ Ես իդերացում ասեմ, որ այդ խախտումները միայն Աղամյանի ժամանակ չեն եղել, շատ լուրջ խախտումներ են եղել եւ ընդհանրապես շատ մեծ դժգոհություններ էին առաջացել, նաեւ դրանից առաջ իսկապես շատ մեծ հարցեր կային, որոնք որ եւ դրա համար այսօր մենք օրինակի համար այն շենքը նոր որ պետք է ունենայինք նկարիչների միությունը, որը որ տարբեր մանիպուլյացիաների, ինչի՞ գեղարվեստի կոմբինատը, մեր կողքի շենքը, որ պետք է մեր համար կառուցվեր, ամեն ինչ կար եւ հետո չգիտես ոնց հայտնվեց, ուրեմն դարավ, ուրեմն Պարսկաստանի ինչ-որ բանկ պետք է լեր, ինչ պետք է լեր, այդ ամբողջ տարածքը Կինոմոսկվայի եւ նկարիչների միության արանքում, որ կա այդ տարածքը, հիմա որ տենց ամայի զոնա, այդտեղ հիանալի գեղեցիկ շենք է լինում, ամեն ձևի հարմարացված, որը չեղյալ եղավ հենց այդ վատ գործունեության հետևանքով, եւ հետո ինչ որ տեղ Կարենը Աղամյան փորձել է ինչ որ բան անել, բայց նրա մոտ էլ չստացվեց, որտեղ պարզվում է, որ պարզապես երևի գործարքներ էին իր գործունեության լավ ու վատ կողմերը եթե վերցնենք, պարզապես երևի լավ ղեկավար չստացվեց իրանից, քան բան։ Իսկ հիմա փորձեր չեն արվում այդ տարածքը նորից վերականգնելու։ Դե արդեն ունի սեփականատեր այդ տարածքը եւ շինությունը քանդվել է, չէ՞։ Շինությունը քանդվել է, բայց դեռ համարը վերջացած շինություն կա։ Իսկ խախտումների վերաբերյալ դա միայն այդ ֆինանսատնտեսական վերլուծության հաշվետվության դեպքում եղավ հնարավորություն իմանալու դրա մասին, ինչեւ այդ չեր եղել, դրա համար չեն կարող իմանալ, եւ դա արվել է միայն վերջի երկու տարվա վերլուծություն։ Իսկ ինչ վերաբերում է հետ կամ միությունների կարևորությանը, ես գտնում եմ, որ շատ կարևոր են միությունները, եւ միությունը դա, ուրեմն կոնկրետ մեր նկարիչների միությունը ինչով է զբաղվում, նա կարողանում է համակարգել պետության հետ կապը նկարիչների հետ եւ տարբեր խնդիրներ բարձրաձայնել։ Հայօրինակ մենք խնդիր ունենք մինչև այսօր չլուծված, դա արվեստանոցների հարցն է, որոնք չունեն կարգավիճակ, այսինքն արվեստանոց բառը որպես կարգավիճակ մեր օրենսդրությունում չկա եւ մենք հարկվում ենք ինչպես հասարակական օբյեկտ։ Քաղաքապետանի մենք քաղաքապետարանի հարցը նաեւ բարձրացվեց։ Այո։ Իվերջո հիմա ինչ փուլ մեկ է։ Հիմա ընթացքի մեջ է, բայց այդ ընթացքը այդքան էլ հարթ չի գնում ինչ առումով, որովհետև մենք դեռ տարեսկզբին դիմել էինք եւ սպասում էինք ինչ որ լուծում որ ստանա, դեռ լուծում չկա,
կան բուժեր մեր նկարիչների արվեստանոցների վրա, որ չեն վճարել, հիմա մենք լիահույս ենք, որ մինչև տարեվերջ հանդիպումը կկայանա, մենք կպարզաբանենք բոլոր հարցերը և արդեն եթե պետք է նոր նամակներով կդիմենք, որպեսզի այս հարցը լուծվի, որովհետև շատ կարևոր է, որովհետև արտերկրում, նույն Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում կան հազարից ավել արվեստանոցներ, որոնք պետությունը տրամադրում է միության անդամներին և միության անդամները ունենում են վայր, որտեղ կարող են ստեղծագործել։ Եվ բացի դրանից նաև կան խնդիրներ տարբեր մշակութային օջախների հետ, որին նույնպես նկարիչների միությունը արձագանքում է, ես ուզենամ նշել նույն Էդվարդ Իսաբեկյանի թանգարանի մասին, որը շատ խնդրահարույց վիճակում է, շատ ծանր վիճակում է, և մենք դիմել ենք և բազում արվեստագետներ նաև իրենց դիրքորոշումն են և խնդրանքն են արտահայտել, որպեսզի քաղաքապետարանը, պետությունը օր առաջ արձագանք տա և լուծի այս հարցը, որովհետև իրոք… Ասա պահուցվա խնդիր է չպահուցվանք։ Շատ մեծ ժառանգություն վտանգված է և մենք հույսով ենք, որ մոտ ապագայում այդ հարցը… Ասնիրեք թվին է բաց մեկ։ Կլուծվի։ Հիմա ինչ պուլում է Դե, եթե ինչ-որ մեկը չի հիշում, 13 թվականին բացվել է, ուրեմն շատ շուքով բանով եւ այլ, հետո ուրեմն մի 3 տարուց հետո պարզվել է, որ տանիքը ընդհանրապես ուրեմն բանի պետ չի, եւ այդ օրվանից ուրեմն քիչ-քիչ-քիչ-քիչ ավելացել է, հիմա արդեն գետեր են հոսում, ուրեմն առաստաղի, եւ ընդհանրապես այդ համակարգը ջրահեռացման բանի չի աշխատում, շատ դժվար վատ վիճակում է գտնվում, նախքին քաղաքային իշխանությունները ինչ-ինչ պատճառներով, այսօր արդեն ես իմ համար ճշտել եմ, երևի ինձ շատ սիրելուց ուրեմն չէին անում դա, նոր իշխանությունները պատճառաբանն են, որ բյուջետի մեջ չէր մտե, հիմա ինչ-որ ծրագրեր ունեն այդ ընդհանուր ուրեմն այդ հայարտին ուրեմն պատկանողի շենքերի հետ կապված, բայց սա աննախադեպային առում է, որ սա այդ մի շենքը, որտեղ որ գտնվում է այդ 27 աշխատանքը, որ մենք նվիրաբերել ենք Երևան քաղաքին, սա միակ տեղն է, որտեղ որ քաղաքապետարանը ներսում ունի բավականին ուրեմն արժեքավոր, ուրեմն սեփականություն, իրանց սեփականությունն է այսօրվա օրում, փաստորեն ես իրանց սեփականությունն եմ ուզում պաշտպանել, նույն ճակերտների մեջ իհարկե, և բոլորով կպաշտպանեմ, չեմ հասկանում, թե պատճառը ինչ է, որ նույնիսկ չեն ուղարկում ինչ-որ մարդիկ, որոնք որ պարզապես նայենք ունեն ընդհատեն այդ ջրերի հոսքը և այն վտանգը, որ նաև սպառնում է, իսկ բազմաթիվ հյուրեր են գալի, մտնում են օտարերկրացիներ և այլ եւ այլ, և շատ ամոթ վիճակ է, և նույնիսկ վտանգը, որ կարող է մի բան բլի գործներին։ Իսկ նկարները այժմ որտեղ են, այդտեղ են գտնվում նկարները, տրամադրել էիք, չէ՞, ֆինանսներ վերականգնեցին։ Ես և իմ ընկերները մի քանի անգամ ուրեմն տրամադրել ենք և ասենց ասեմ, և վերանորոգման համար, և անվտանգության համակարգը մենք ենք արել, ջերմացման համակարգը մենք ենք արել, այսինքն դա նվիրատությունների հաշվին է եղել, հիմա մնում է պարզապես այդ շենքի, այդ տանիքի խնդիրը, որը որ չեմ կարծում, որ այդքան ուրեմն բարդ խնդիրը մեր Երևան քաղաքի, մեր սիրելի քաղաքի ուրեմն բյուջետի համար, ինչ ասեմ։ Այնուամենայնիվ գործը ի վերջո ուր է հասել, չարաշավների հետ կապված, ասացիք, որ կպատասխանեք, և արդեն ամանոր է մոտենում, ուրեմն գործը նախաքննության փուլում է, և ինչպես գիտեք, այդ ժամանակահատվածում գաղտնիության վարկածը կա, որ չեն կարող շատ բաներ ասել, ավարտից հետո արդեն ամբողջովին պատկերը մենք կունենանք։ Այս ընթացքում պարոն Աղանյանն հարցազրույցներում ասում է, որ իրեն չեն տեղեկացրել, չի ստացել ծանոցում այդ մասին,
Գործը նորից կրկնում եմ, նախակնության փուլում է, ինձ թվում է մեր իրավապահ մարմինները պրոֆեսիոնալ մարդիկ են եւ գիտեն իրենց գործը շատ լավ, եւ թե երբ իրեն կտեղեկացնեն, երբ հարցադրումները իրանց կտան, իրանք գիտեն։ Մենք չենք, որ պետք է զբաղվենք այդ հարցով։ Մի հատ բան ուղակի ասեմ, որ աուդիտի աուդիտը, այսպես ասած, երբ որ ավարտվեց եւ մենք վարչության նիստրա վիրեցինք եւ կարդում էինք աուդիտի, ուրեմն, որոշումը, արդյունքները, ինքն այնտեղ նստած էր, այնպես որ այսինքն ամեն ինչ հաղթումների վերաբերյալ ինքը բազմիցս տեղեկացել է, իրան նամակներ են գրվել, իրան նամակով տեղեկացվել է, ինքը ինչ որ հիմնավորումներ իր կարծիքը արտահայտել է, եւ այդ ամբողջը մենք գցել ենք գործին, ներկայացրել ենք դատախազություն, արդեն դատախազությունն է որոշում կայացրել, հետաքննությունն անցկացնել, դրական գործ արել։ Շատ տխուր է այս ամենը, որովհետեւ մեր արվեստագետ ընկերն է, ընդհանրապես բոլոր արվեստագետները իրար լավ է պիտի վերաբերվեն, եւ մեր ասպարեզում մենք ուզենայինք, որ ընդհանրապես այդպես բաներ չլինի, որովհետեւ գիտենք, որ բոլորը իրար սերով պիտի վերաբերվեն, պիտի հաջողություն ցանկանան, եւ այդ ամեն ինչը սխալ է, ինչ որ ընդանում է, այսինքն ինչ որ ընթացել է, եւ պիտի աշխատենք, որ այդպիսի բաներ չկրկնվի արդ։ Ձեր հարցը ուղղված էր միության ընդհանրացելու կանոնակարգին և չափանիշներին։ Ասեմ, որ մենք բացի դրանից նաև ասեմ, որ մենք չունենք գրեթե 1.5 էջենտ ամենակազմում մեր միության ներքին կանոնակարգ։ Պաստորեն այն կանոնակարգը, որով շարժվում ենք, այդ ՍԱԿԱՎ կանոնակարգը, դեռ խորհրդային, ինչ-որ այդպես մնացորդային օրենքներով է, որը պետք է արդիականացվի և որով մենք արդեն զբաղվում ենք։ Իսկ այն, ինչ որ ընդունելության հետ է կապված դիմորդների, դա նախ մասնագիտական կրթություն, պարտադիր հանձնաժողովով միության կազմակերպված ցուցահանդեսների առնվազն 3-ի մասնակցություն և իհարկե երաշխավորագրեր միության անդամ հանդիսացող։ Իսկ նախկին ինչ ձևաչափ կար, որ ամփոփվել է, որ վերջնական պարտածվել է։ Նա համեմատությունն է ուզում։ Գիտեք ինչ, փոփոխություն դեռ չի եղել եւ խնդիրը բարձրացնելու չի, խնդիրը ավելի խիստ վերաբերվելն է։ Այսինքն ամեն դեպքում այդ կանոնակարգը ինչպիսին էլ որ լինի, որոշումը կայացնում են վարչության անդամները, այս դա մարդկային ֆակտորից է կախված։ Եվ մենք մեզ համար օրենք ենք դարձրել, որ պետք է ավելի խիստ եւ անաչառ լինի այդ ամենը։ Երևի թե ամփոփենք ավելի բարի նոր տարի։ Ամփոփենք, ուրեմն կարող ենք ասել, այո, եկող տարի թե ինչ ծրագրեր ունենք, կարող ենք մի քանիսը նշել ժամանակի սղության պատճառով, ուրեմն ասեմ, որ այդ 20 թվականի տարեսկզբից արդեն ձեռնամուխ ենք լինելու մեր երրորդ հարկի ցուցասրահ հիմնովին, ուրեմն վերանորոգելու, ուրեմն վերազինելով ժամանակակից լուսավորությամբ։ Տարեսկզբին հույս ունենք արդեն կմախը կա, մնում է վերջացնենք, նկարիչների միությունը կունենա իր վեբ կայքը, որտեղ ամբողջ իր գործնեությունը կլուսաբանվի եւ մեր միության անդամները նույնպես։ Ուրեմն ինչպես այս տարի իրականացվեց, նաեւ եկող տարի կիրականացնենք արվեստ առանց սահմանների պլեները եւ կընդլայնենք մասնակիցների եւ նաեւ երկրների քանակը մասնակից։ Պլանավորում ենք ուրեմն լուծել շենքի ֆասադային լուսավորության հարցը, որովհետև երեկոյան ժամերին մութ է մեզ մոտ, մենք պետք է լուսավորենք մեր շենքը։ Թերևս այսքանը շատ չասենք ինչ ենք ուզում, որպեսզի իրականացնելուց հետո արդեն վստահ ասենք իրականացրել ենք։ Այո, այո, եւ ուզում ենք շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը, մաղթելով ամենալավն ու բարին։ Այո, միայն լավ բաներ կարող եմ ցանկանալ, թող արդեն ասեցինք, որ եթե նկարիչներին ավերաբերվում, ինչքան լավ բաներ եղել, թող շարունակվի
թող ամեն մեկը իր նպատակին, որ ձգտել է, թող հասնի, հնարավորին չափով, թող լավ ցուցահանդեսներ լինեն, լավ բալիկներ ծնվեն, լավ առողջություն լինի, բոլորին հաջողություն լինի, միայն լավը պետք է ցանկանանք։ Դուք հասելիք։ Ես կասեմ, որ ճիշտ ասած ուրիշ ստեղծագործական միություններից տեղակ չենք, բայց մենք իսկապես մեծացել ենք մի միջավայրում, որտեղ մարդիկ ապրում են մի ընտանիքի նման, այդպես հիմա մեզ վրա կա պարտավորություն, պարտականություն այդ նույն ջերմությունը վերականգնելու և իսկապես նախորդին ամանորյա Սուրբ Ծննդի կուզեն, որ բոլորիս ընտանիքներում լինի այդ ջերմությունը, այդ հնի հիշողությունը, ու բոլորս մեկս մեկին պարզ աչքով նայենք ու շնորհավորենք, որովհետև իսկապես այս կյանքը այնքան սիրուն է իր տեսակով, ու նկարիչը ավելի շատ կարծում եմ գնահատողներից մեկն է, որ ամեն վարկյան ուզում է լավը լուսաբանել, կարծում եմ մեզ մենակ դա է պակասում, որ լրացնենք և մեկս մեկի պարզ աչքով նայենք և բոլորիս շնորհավորում եմ և Սուրբ Ծնունդը թող բոլորիս ընտանիքներում լույս բերի։ Սիրում ենք այս գարեջուրը։